Ամեն քայլափոխում երկիր մոլորակի վրա տեղի են ունենում բազմաթիվ ուրախ և տխուր դեպքեր, մանր ու խոշոր իրադարձություններ։ Ոչ միշտ է, որ պատմությունը արձանագրում է այդ երևույթները, բայց շատ կարևոր և ճշմարտացի մի փաստ տեղի ունեցավ, որ ֆրանսիական և համաշխարհային պատմությունն արձանագրեց։ Դա 2001 թվականին ֆրանսիական կառավարության կողմից հաստատված հայոց ցեղասպանության ճանաչումն էր։ Այս քայլը լրացրեց Ֆրանսիայի կենսագրության լուսավոր էջերի շարքը։ Ֆրանսահայ բոլոր կազմակերպությունները միաբանվեցին, բռունցքվեցին և ստեղծեցին ապրիլի 24-ի կոմիտե։ Հայի հավաքական հիշողության զարթունքի և եռանդուն ջանքերի շնորհիվ էր, որ հայոց հարցի արդար պահանջը լսելի դարձավ և ճանաչվեց։ Ապրիլի 24-ի կոմիտեի նախագահ նշանակվեց մասնագիտությամբ մենեջեր Ալեքսի Գյովջանը, մեծ հայրենասեր, նվիրյալ, որի ամբողջ ուժն ու էներգիան ուղված է ազգին, նրա խնդիրներին, ինչպես նաև հայրենիք սփյուռք կապերի ամրապնդմանը։ Ալեքսին ծնվել է 1956 թվականին Կոնստանտինոպոլսում, Կարպիս և Սրբուի Գյոջանների ընտանիքում։ Մեր արմատները հայրենիս կողմեն Յոզգատ են, և Յոզգատին կովը կյուղմը գար, որ անունն էր Սունգուրլու, և մայրիկիս կողմենալ Քյուտախիա են, Քյուտախիան ոնդեղը մեծ հայրիկս հոներ, և անգևերջը եկած են Բորիս, և մեծ հայրս և մեծ մայրս և պոլոնները Բորիս հաստատված են, և հայրս և մայրս Բորիս ծնած են, ինչպես որ ես ծնած եմ Բորիս 1956-ին։ Հայրը ներկարար էր, մայրը զբաղվում էր տնային գործերով, և երկու տղաների, Ալեքսիի և Միհրանի դաստիարակությամբ։ Հայրը նաև եկեղեցական խորհրդի անդամ էր, ավակ սարկավակ։ Տղաներն էլ մեծանում էին Աստծո խոսքն ու պատգամները ընկդրելով։ Ալեքսին սովորել է Պոլսի Մխիթարյան վարժարանում, շատ ուշիմ, լրջամիտ և հետաքրքրասեր պատանի էր։ Ուսման ընթացքում մի փոքրիկ դիպված է տեղի ունենում, որը և կանխորոշում է 14-ամյա պատանու ճակատագիրը, կտրուկ շրջադարձ կատարում նրա էության մեջ։ Օրմը մեր դնորենը, որ անունն էր Հայր Կապրիել, մեզի հետ կխոսեր և կպացադրեր բանաստեղծներու և ուրիշ կարևոր մարդոց կյանքը, և սեր ասիկան 1876-ին ծնած է և մերած է 1915-ին, երրորդը, չորրորդը, հինգերորդը, վեցերորդը, և ասի վարտաբերդսի ինչու այս մարդիկ ամենը 1915-ին մահացել են։ Սավ, այս ինչ հարց է, Սավ, անանք հարցվի, դեղը նստե է, Սավ, գիտեք Նխտարյան վարժանը շատ խիստ վարժարան մներ, և եթե վարտաբեն անանք պամմսեն, մեկը պամմը չեր գնար բատասխան է։ Դաս ընտացքեն է դո ինձ է, Սավ, թուն Գևջան բետք է որ իմ կրասենյակը սկաս, մեր պոլոր ընգերները սսին ու դժվար հարց բիլակ հեզի համար։ Եվ կացել ինձ սավ ինչու այս հարցումը ինձ հարցուցիր։ Սի վարդապետ սի չեմ գիտել, 1915 կսեք կոր 3 անգամ, 4 անգամ, 5 անգամ, սի ինչու պամ մեղավ, սի սավ կեզի նստե, կեզի պամ բիդի պատմեմ, բայց բետք է որ սածս մինակ կեզի համար, որադև սավ շատ վտանգավոր է, ոստեղը Թուրքիան, եթե մարդիկ գիտնան, որ ասիկա կեզի պացադրեցի, ինձի համար վտանգավոր է և կեզի համարան։ Եվ երկու ժամվա մեջը ինձի պացատեց այս ցեղասպանության ինչպես եղած բաները, հոնդեղ են, հոստեղ են, Էրզուրում են, Վան են և այլն։ Այս քաղաքներուն անունը գիտեի, բայց հարաբերությունները բաները 14 տարեկան բանի մեջը Քովկովիչեք կնալ բերել, գիտեք։ Անգևերջը իր գրասենյական էր և դուն կացի է, բայց ճամպան, որ մինչև դուն էրտամ, ինձ համար պոլոր տշտամիներ գայնի մեր, բոլիսի մեջու թուրկեր է գան չէ, եսի այս մարդիկը գրած են այս պատերը, ինչ կլավոր և այնը։ Եվ դուն հասա եմ մայրիկս ոներ, մայրիկս ինչու, գիտես որ ոսի ցեղասպանություն մեղած է, կեզի պացատներեմ ոսի, ով ասավ կեզի ասավ, ոսի վարտաբետը, ինչու, ասանք պացատրեցի, բատասխան չտվավ ինձի։ Որհետև չեին խոսիր, որ վտանքի մեջը չմտնան երեխաները, գիտեք։ Եվ հայրս է գավանգետու, սավ գրնաս խոսիր են, սավ լուրունի է սավ դղան։ Հայրս մեմը նայեցավ է, հա սավ, ով սավ կեզի է սավ, վարդապետ է սի, ծեղասպանության համար։ Եգ որ ինձի է սավ,
գացին քերեզման, շիշտի քերեզման եկա Բորիսը, ոնդեղը բարդեզման մեկա, որ տարիքով մարդ մներ, բարոն Արամ գսեինք, 75-80 տարեկան։ Սա բարոն Արամը սա այստեղան լուրունի է սա ցեղասպանության հարցը, բացադրել է սա ինչպես եղավ քեզի, ինչ տեսար եւ այն սա։ Անոր կողմն ասեցա, անմարդ նա ինձ երկու ժամ բացադրեց Քյազմ Քարաբեկիր, Շաբին Քարայիսար եւ այլն, մասնակ չարթերեն ասանք մաներեն եւ այլն։ Այնա դենը հասկացա, որ հայրիկս առաջ գուզեր ինձ բախպանել եւ բարի մեջ որ դժվար էր Թուրքիո մեջ, ասանք բաներու մեջ, բայց ինչպես որ հասկացա, ուզեց որ բոլոր բանը դեղյակ լնամ, որպեսի իր իմ բանիս մեջ, քաղաքաներուս մեջ, բոլոր բաները, բատկենները եւ բոլոր ինչպես կսեն բատմության հարցերը ամենագարկատրվեցան։ Եվ անշուշտ կարևոր բաներ ինձ համար, եւ այս հայրիկիս հետ այնադենը հարաբերությունները ուրիշ բանի աստիճանի մեջ եկան։ Ալեքսին կարծես մի անգամից մեծանում է, դառնում մտախոհ, ալեկոծվում է հոգին, մտքերը հանգիստ չէին տալիս։ Անցանկալի էր դարձել իր երբեմնի մանկության օրանը։ Նա պետք է փնտրեր ճշմարտությունը, պետք է պայքարեր հանուն այդ գաղափարի, իսկ այն հնարավոր էր գտնել ամեն օր, բայց ոչ այն երկրում, ուր ապրում էր։ 1973 թվականին 17 տարեկան պատանին հեռանում է Թուրքիայից, գնում Ֆրանսիա ուսումը շարունակելու Փարիզում։ Այստեղ նա մտնում է հայկական համայնքի կյանքի մեջ, մասնակցում կազմակերպչական և բարենորակման աշխատանքներին։ Բարեգործական միության նախագահ Լևոն Քյաբաբջյանը նկատում է խելացի, բանիմաց և երանդուն երիտասարդին, հրավիրում բարեգործական միության Փարիզի մասնաճյուղում աշխատելու։ 1995 թվականին լրանում էր մեծ եղեռնի 80-ամյակը։ Ֆրանսահայ կազմակերպությունները ծրագրել էին ստեղծել ապրիլի 24-ի կոմիտե, որը պետք է զբաղվեր ցեղասպանությունը ճանաչելու հարցի վերաբերյալ օրենքներ մշակելու, զանազան միջոցառումներ եւ հանրահավաքներ կազմակերպելու, վերին նացիաններին հասցնելու, ապացուցելու, հերոստատեսությամբ եւ մամուլով ելույթներ ունենալու, ներկայացնելու 20-րդ դարի սկզբին համայն մարդկության աչքի առաջ տեղի ունեցած մեծագույն ողբերգության հայոց ցեղասպանության փաստը, որի իրողության առաջ քաղաքակիրթ երկրները փակել էին իրենց խղճի դռները, աչքերն ու ականջները։ Պետք էր բացել այդ կույր աչքերն ու խուլ ականջները։ Ապրիլի 24-ի կոմիտեի նախագահ ընտրվեց Ալեքսի Գյովջյանը։ Նրա քրտնաջան և երկարատև աշխատանքը տվեց իր պտուղները, ու 1998 թվականին կոմիտեի մշակած օրենքը մտավ ազգային ժողով, ընդունվեց, որից հետո հասավ Սենատ։ Շատ դժվար էր օտար երկրում բարձրացնել խնդիրներ եւ ազգային հարցեր ու հասցնել մինչև Սենատ։ Երկար ժամանակ ու ահռելի աշխատանք էր պետք, պատմում է Գյովջյանը։ Գործը սկսված էր եւ այն պետք է հասցվեր հաղթական ավարտի։ Ալեքսին հանդիպումներ եւ հարաբերություններ էր ստեղծում սենատորների հետ։ Կազմակերպում ցույցեր, բանակցություններ կլոր սեղանի շուրջ, հերոստատեսային քննարկումներ։ Նա ամենուր էր, լուծում էր աննարին թվացող բարդ խնդիրները։ Միտք առաջացավ կազմակերպել երրորդացույց սենատի առաջ։ Գյովջանից անբաժան միշտ նրա կողքին էին նվիրյալ հայորդիներ Աշոտ Շմավոնյանն ու Հովանես Չակոջյանը, անուններ, որոնք անմոռաց են մնալու մեր նորօրյա հերոսական պայքարի պատմության մեջ։ Հենց նրանք էլ այդ նախաձեռնությունը վերցրեցին իրենց վրա և 2000 թվականի մարտի 9-ին ֆրանսիական դրոշներով կանգնեցին սենատի շենքի առաջ, բուրն հետաքրքրություն առաջացնելով ֆրանսիացիների մոտ, որոնք ուզում էին իմանալ, թե ինչ է այս երկու ֆրանսիացիների պահանջը։ Այդ հետաքրքրությունը անսպասելի արդյունքներ տվեց, և նախապատրաստված երրորդ ցույցը տևեց 150 օր։ Նրանց միացան նաև ֆրանսիացիները, որոնք ահռելի չափի ստորագրություններ էին ուղարկում Սենատ։ 2001 թվականին Ֆրանսիան պաշտոնապես ընդունեց հայոց ցեղասպանությունը։ 1.5 միլիոն մարդուկյան խլած ցեղասպանության ճանաչումը յուրաքանչյուր պետության բարոյական հրամայականն է։ Այո, պետք է համարձակություն ունենալ ուղիղ նայելու ճշմարտությանը, որ կարողանաս առաջ ընթանալ, որպես խաղաղության և ազատության ջատագով։ Ամեն ինչ ավարտված է։ Մեզ համար 21-րդ դարը իրոք սկսվել է, ցնցությամբ ասում է Ալեքսի Գյովջյանը։ Բայց սրանով չավարտվեց գործը, առջևում դեռ շատ անելիքներ ու ասելիքներ կային ու դեռ կլինեն։ Կային ֆրանսիացիներ, որոնք լսել էին, թե ինչ-որ կարևոր հարց է հաստատել Սենատը,
բայց լրիվ պատկերացում չունեին։ Ուստի Ալեքսիի մոտ միտք առաջացավ գրել 24 ապրիլի գիրքը և մանրակրկիտ ներկայացնել 1915 թվականի հայոց ողբերգության մանրամասներն ու հետևանքները։ Գիրքը նաև Ալեքսի Գյովջանի երախտիկի խոսքն էր ֆրանսիական իշխանություններին ու պարլամենտին։ Ալեքսին գիշեր ու ցերեկ աշխատում էր, որ օր առաջ պատրաստ լինի գիրքը, և շատ կարճ ժամանակում այն հասավ ընթերցողին։ Հերթը հասել էր ընդունված օրենքը տեղափոխել ուրիշ հարթության վրա, ընդունել երկրորդ կետը, պատիժ սահմանել նրանց, ովքեր կհերքեն հայոց ցեղասպանությունը։ Այս օրենքը ևս հաստատվեց և վավերացվեց։ Ցեղասպանության փաստի ճանաչման ակտիվ ու համառ գործունեության համար Ալեքսի Գյովջանը ստացավ վտանգավոր անց պիտակը, նրա մուտքը թուրքիա արգելված է, նա երբևէ չի կարող գնալ իր ծննդավայրը։ Ալեքսի Գյովջանը պիասան անհատա։ Եվ անոր համար 1973-ին իվեր հոն չեմ վերաթարցած, բայց վերաթարցա կանի մի օր առաջ, ինչպես որ Հրանտ ինքը սպանվեցավ, և ուզեցի, որ երթալ իրեն հուղարգավորության հոն գտնվիր, որովհետև Հրանտը գժաշտայի, ինչպես որ երբ հասա ոնդեղը և մեյ ու գեսորվան համար, պամնը չեղավ, խնդիրմը չեղավ, անշուշտ գար 600 ոստիկաններ և երկու հատ իբր բոդիգարդ ամենադեն ինձ հետ միասին էին, որ գվախնային, որ ուրիշ պամը չլա և պամը ուրիշ խնդիրմը չունենան, և պամը չսին, բայց հասկացա, որ եթե ուրիշ անգամ երթալ պան ըլա, անշուշտ նույնը չպիտի չլինի, և անոր համար գարձեմ, թե եթե ցեղասպանության ճանաչման հարցը չկարգադրվի։ Ամեն ոք չէ, որ իզորու է ամբողջովին նվիրվելու իր ազգին ու ժողովրդին։ Ալեքսիի համար ամեն ինչից վեր է հայ և հայրենիք հասկացողությունները, և փառք Աստծո, որ իր ընտանիքը հասկանում և սատար է կանգնում նրան։ Կինը Ֆրանսուազը հայուի չլինելով շատ լավ է ըմբռնում, թե Ալեքսիի համար ինչքան կարևոր է այն ամենը, ինչին այդքան ժամանակ և միտք է տրամադրում։ Իսկ տղաները միշտ հոր կողքին են, հպարտանում են նրանով։ Այսօր Ֆրանսիայում կան 200-ից ավելի հայկական ասոցիացիաներ, որոնց առաջ դրված են ամենատարբեր խնդիրներ, որպեսզի նրանց գործունեությունը ավելի նպատակասլաց լինի և ուղղորդված ճիշտ նպատակին, ստեղծվել է Ֆրանսահայ կազմակերպությունների համակարգող խորհուրդ, որը համագործակցում է Ֆրանսիայում գործող 35 խոշոր և միջին կազմակերպությունների հետ, ջանում կոնկրետացնել և միավորել գործող միությունների աշխատանքները, նշում է խորհրդի նախագահ Ալեքսի Գյովջանը։ Խորհրդի ամենակարևոր նախաձեռնություններից էր կազմակերպել և անցկացնել Հայաստանի տարին Ֆրանսիայում միջոցառումների շարքը, որը կոչվեց «Հայաստան իմ բարեկամ»։ Բարե Հայաստան։ Mon ami Arménie. Bien sûr. Այն ուներ քաղաքական շատ նուրբ երանգ, որովհետև շատ քիչ երկրներ են, որ ունեցել են իրենց տարին Ֆրանսիայում։ Դրանցից են Չինաստանը, Բրազիլիան և Հայաստանը։ Պետք է հպարտությամբ նշենք, որ այս նախագծի մտահղացումը Շարլ Ազնավուրինն էր։ Չնայած որոշ քաղաքական ուժեր, մասնավորապես Թուրքիան, փորձում էր խանգարել այս նախագծի իրականացումը, բայց դա նրանց չհաջողվեց։ Ալեքսի Գյովջանը եղել է և մնում է իշխանությունների կողմից իրականացվող ցեղասպանության ճանաչման աշխատանքների և գործողությունների, ինչպես նաև ֆրանսահայերի և նրանց կազմակերպությունների արտոնագրված վկան։ Նրա նվիրվածությունը իր ժողովրդին և այն երկրին, ուր ապրում է, գնահատվեց ըստ արժանվույն։ Ֆրանսիական կառավարությունը նրան արժանացրեց պատվո լեգիոն շքանշանի։ Երկու անհատները, նախագահ Սարկոզին և Հոլանդը, որ ուզում էր նախագահ լինել և եղավ, պատրաստ էին, որ մեզ հետ միասին աշխատեր, այսօր նորեն կաշխատենք այս բանի մասին օրենքի համար Ֆրանսուա Հոլանդին մեզ, որպեսի շուխտումի հարցն է, որ բաժվի և որտեղ անընդունելի է այս հարցը։ Ես 2008-ին իվեր EGBU-ի Եվրոպայի մասնաճյուղին ադենաբետն եմ և բոլոր երիտասարդներու հետ և խմբով մի միասին կաշխատենք առաջին
ձրակիրը բանն է շուշ լոբինգի հարցն է եւ դրա համար մենք ուզում ենք պատրաստել Եվրոպայի երկիների մեջ հայ համայնքների լիդերները որովհետեւ հայերը քաղաքական մագարտակով գոյություն ունենան այս երկիները ասում եք որ մյուս կողմնան համագործակցության հարցը կա բոլոր մասնաճյուղերը պետք է որ միասին աշխատեն որովհետեւ եթե միասին աշխատեն ավելի հզոր գողմանք աշխատեն, ինչպես որ գսել Բողոսնու բարպաշան և մեր նախակա Բերցետակյան անույպանը գսել միությունը զորություն է։ Բարոն Սետրակյանը ինձի ուրիշ պաշտոն մնադվա, որ գետրոնական վարչության անդամ ասայ ինձ համար անշուշտ հպարտություն և ուրիշ նոր կորձունեություն մնե, բայց շատ գոհեմ, որովհետև 2015-ին ցեղասպանության հայրամյակին նոր կրասենյակը AGBU-ին եւ այս բոլոր բաները հավաքվեցան եւ նույն նոր գետրոնական վարչության անդամ տանալը սիմվոլիկ բաներ անշուշտ ինձ համար հպարտություն եւ ուրախություն։ Միայն ցեղասպանության ճանաչման հարցը չէ, ճանաչման եւ հարուցման հարցեր, որովհետեւ երկու միասին են մեզ համար քաղաքական շատ լուրջ հարց մնա այս հարցը։ Հարաբերությունները ունենք անշուշտ Եվրոպա դատպեր երկիների հետ միասին եւ ուրիշ միացյալ նահանգների եւ միջին արևելքի այս բոլոր երկիներն հետ հարաբերություններ կան, որովհետեւ Թուրքիայի հետ այս գործերը գարկատրվեն, որովհետեւ եթե Թուրքիան չճանաչի մեր ցեղասպանության հարցը, անշուշտ դժվար կլինի Թուրքիա եւ Հայաստանի հարաբերությունները միայն ցեղասպանության այսօրվան հարցը չվերջացավ, հայրամյակը վերջը չէր, հայրամյակը էտապն էր, այս էտապը սկսեցանք եւ հիմա պետք է որ աշխատենք, որպեսզի անշուշտ ճանաչման հարցը գարկատրվի, Թուրքիա հետ հարաբերությունները ուրիշ մագարտակի մեջ թող մտնեն, դրա համար պետք է որ Թուրքիան ճանաչի։ Ինչպես որ նա է հպարտանում իր ազգային պատկանելիությամբ, այնպես էլ մայր հայրենիքն է հպարտանում իր նվիրյալ որդով, Ալեքսի Գյովջանով։